Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր անդրադարձ մամուլի ակումբի հյուրերն են Սպարողների խորհրդատվական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չլինգարյանը և Սպարողների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես այսօր որքանով է պահպանվում Հայաստանում Սպարողների իրավունքները, ում պետք է դիմեն սպարողները, որպեսզի լիարժեք կարողանան պահպանեն իրենց իրավունքները։ Խնդրում եմ երևի Ես սկսեմ, հետո հենց միասին։ Ուրեմն, ինչպես գիտեք, այսօր նշվում է սպարողների իրավունքների պաշտպանության միջազգային օրը, դա առաջի անգամ Ջոն Քենեդին ԱՄՆ նախագահ 1962 թվականի մարտի 15-ին կոնգրեսի ելույթում բնորոշումը սպառող հասկացությունը սահմանեց 4 հիմնական իրավունքները սպառողների, դա տեղեկացված լինելու իրավունքն է, անվտանգությունը, անվտանգության իրավունքը սպառողի, ընտրության իրավունքը և լսելի լինելու իրավունքը, հետագա մնացած կետերն էլ արվելացան։ Ինչ ուզենի ասել այդ առիթով, ինչ խոսք սպառողը դա երևի ամենամեծ բանակն է կազմում աշխարհում, որտեղ ծնված օրվանից մինչև մահ սպառողը մարդ սպառողը։ Եվ ցավոք սրտի մեր երկրում այս մեծ բանակը ոտնահարված է այդ մեծ բանակի իրավունքները։ Ցանկացած ոլորտը սպարողական, լինի դա սննդամթերքի անվտանգություն, լինի դա ոչ պարենային ապրանք, լինի դա ծառայություններ և այլն։ Եվ ինչպես արդեն նշեցիք, ով պետք է սպարողի իրավունքը պաշտպանի, էլ ցավոք սրտի, մեզ մոտ չկա պետական կառույց, որը կարող է պաշտպանել։ Միակ հատյանը դա դատարանն է, որտեղ սպարողը համարը չի դիմում, ասենք 10-20 կամ 50 հազարանոց ապրանքյանը երբեք չի դիմի դատարանը, որ քաշքշուկի մեջ չեն գնի, տարիներ շարունակ այդ քաշքշուկը ձգձգվի և հետո չի որ կշահի, թե չի շահի։ Այդ է խնդիրը։ Հիմնականում դիմում են մեր կառույցներին, հասարակական կառույցներին, մենք էլ ինչ փոստ հասարակական կառույցը լծակ չունի, նա կարող է իրազեկել, բարձրաձայնել այդ խնդիրը։ Եվ մենք միակ մեր լուծելու ձևը դա զանգերի միջոցով, չոր հարցեր ենք լուծում, բայց դա ոչ քաղաքական ձև է ստացվում, պետական են կառույց, որը պետք է ինքը այդ հարցը լուծի, չկա, այդ դա է մեզ մոտ խնդիր։ Պարոն Պողոսյան, մեր ազգը երբ ասել, ծուռը նստենք, շիտակ խոսենք, մենք իրավիճակը հստակ լավ պատկերացնենք, որ փորձենք ուժման ձևերը գտնել։ Հիմա հիմնական հարցը, որ ծրվեց, իհարկե մենք շնորհավորում ենք բոլոր սպառողներին, բոլորիս, և չպետք է մոռանանք, որ շատ մեծ առաջընթաց կա, շատ մեծ։ Դուք երիտասարդ եք, չեք հիշի, եթե մենք հիշենք մի տասնյակ կամ երկու տասնյակ տարի առաջ, ինչպես էին սպասարկում, ինչ որակի սնում դեին մեզ հրամցնում, օրինակները շատ են, գոյություններ երկու տեսակ պաղպաղակ, պլոմբիր սլիվը չի, հիմա դու շփոթվում ես պաղպաղակի տեսակներից, և միայն պաղպաղակ չի, ամեն ինչը, ընտրությունը ճոխ, ավելի լավ, լավը չի կարելի չնկատել, մենք միայն բացականն ենք լսում, ես ինքս էլ եմ հաճախ հիմնականում բացական երևույթներից խոսում, բայց լավը չի կարելի չնկատել, հիմի անդրադառնանք թերություններին, մեր մոտ ես կուզենայի, որ մեկ էլ անգամ, երբ որ էլի ես տոնը կնշեինք, ավելի շատ հիմքեր ունենայինք շնորհավորելու, ես այդ հիմքերը այնքան էլ չեմ տեսնում։ Ուրեմն հարցման մեջ եղավ, հարցադրման մեջ, ում դիմել, ինչպես վարվել, սա ամենապարզունակ հարցն է, որը վաղուց լուծված է։ Բանն այն է, եթե մենք որ բնագավառի մասին ենք խոսում, եթե սննդի մասին ենք խոսում, սննդի պետական տեսչությունը, եթե գազի կամ ջրի մասին ենք խոսում, միոլա ընկերություն կամ հանրային ծառայությունների հանձնաժողով, հանրային ծառայություն, բայց միևնույն ժամանակ սպառողների միություն, ես սպառողների միություն ասելով նկատի ունեմ 5.5 սպառողների միություն Հայաստանում, որևէ մեկին դիմել, այո, որևէ մեկին դիմել, դա նույնն է,
որ ահազանգը հասնի տեղ, բայց գիտեք ինչ, ես չեմ կարող չնշել այն ընդուն, վարչապետի անձամբ իր խորհրդակցության ժամանակ, իր մինիստրների ներկայությամբ, ասեցի հետևյալը, մեր տեսչությունները աշխատում են այնպես, որ այդ աշխատելը չաշխատելու հավասար է, այսինքն ես նկատի ունեմ հենց սննդի հետ կապված խնդիրը, դի սննդի տեսչությանը դիմես, եթե, ամեն, այո, շարունակությունն էլ կասեմ, ուրեմն իրանք ներկա են երկուսն էլ, հիմա ես որ ասեցի այդ տեսչությունները, աշխատելը չաշխատելու հավասար է, բանը հասել է այնտեղ, որ մարդ դիմում է իր պրոբլեմներով տեսչությանը, իրան ասում է գտեք Պողոսյանին, ինքը ձեզ կօգնի, պետք է լինի հակառակը, պետք է ինձ դիմեն կամ կոլեգային դիմեն, այդ ահազանգը հասնի տեսչություն, որը պիտի լուծում գտնի և կատարի, ուրեմն պատասխանը եղավ հետևյալը, լավ է չեմ ասի, ես հետո կասեմ, թե ինչ ուրիշ հարցադրում արեցի վարչապետին, հիմա լծակների մասին ասեց կոլեգան, լծակ չունենք, մի կողմից չունենք, բայց մի կողմից էլ շատ մեծ լծակ ունենք, ուրեմն այսպես, խնդրում եմ սա նշեք ձեր, եթե կամենում եք, գոյությունի հսկողություն, վերահսկողություն և հասարակական վերահսկողություն, մենք ամենաբարձր մակարդակում ենք, մենք այդ հսկողության կամ այդ ամեն ինչի ամենավերևում ենք, մենք պրեզիդենտիներ կարող ենք քննադատել և արել ենք, այսինքն մերը ամենաբարձրն է, և ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, հասարակական կարծիքից վախենում է նույնիսկ նա, ով ոչինչից չի վախենում, Նապոլեոն Բոնապարտ, դա այն ժամանակ ասել, երբ որ ինչ սպականակի ունեն այն թերթերը, այն ժամանակ արդեն գիտակցում էր, որ հասարակական կարծիքը նույնպես ուժ է, դա կիլոգրամներով չապել հնարավոր չի, բայց կա այդ ուժը, այդ ազդեցությունը կա, այնպես որ սա մեր մասնագիտությունն է, այսինքն հասարակական կարուսներ և մամուլը հենց այդ ուժն են, որ պետք է, դու ասեմ, որոշ դեպքերում հակաձրվել, որոշ դեպքում խնդիր բարձրացնել եւ այլ եւ այլ, հիմա ամենասարսափելին, հենց նոր մենք գալիս ենք միջազգային գիտաժողովից, նվիրված սպառողների համաշխարհային օրվան, դատարկաբանություն, բարի իսկական իմաստով, անպտուղ անիմաստ խոսակցություն, մեր երեխաները տասնյակներով հայտնվում են հիվանդանոցում մանկապարտեզից, ու ցավալին է նա, որ միաժամանակ մի քանի մանկապարտեզից, հիմա այդ հարցը ես տրվել եմ այդ նույն հանդիպման ժամանակ, վարչապետը կարգադրեց իմ և իր կոլեգաներիս ներկայությամբ, հանձնարարում եմ վերահսկողությանը զբաղվել այս հարցով, երեխաները ցունավորում են, ես տարա նյութերը տվեցի վերահսկողությանը, ինձ չբարեակեցին հրավիրել վերահսկողության ծառայությանը, ես երկու անգամ ինքս գնացի վարչապետի վերահսկողության ծառայությունը ու երկու անգամ խոսեցի պատի հետ, երկու անգամ պատի հետ, ոչ մի ընթացք չեղավ, հետո մյուս օրը թերթը բացում ենք ջոլաքարակում թունավորում երեխաների դպրոցում, հետո Գորիսում, այսինքն սա շարունական բան է, և եթե մենք ասելով, ես բոլորիս նկատի ունեմ, եթե մենք անտարբեր ենք մեր երեխաների առողջության և կյանքի համար, տեսեք, վարչապետին դիմել եմ, Հանրապետության դատախազին դիմել եմ, սննդի պետական ծառայությանը դիմել եմ, առողջապահության նախարարին դիմել եմ, Հռոմի պապին դիմել եմ, անցել են տարիներ, այն դեպքից տարիներ, բայց ավելի թարմ դեպքեր էլ կա, իմ պահանջը իմ չէ, մեր պահանջը առայժմ մեկն էր, առայժմ, դրեք սեղանին վերլուծությունը, այդ լաբորատոր վերլուծություն է սնունդի, որը երեխեքը կերել են և հայտնվել են հիվանդանոցում, սնունդի պետական ծառայության պետը խոստացավ հրապարակայինորեն միջազգային կոնֆերանսի անդամների ներկայությամբ, խոստացավ, որ ես կբերեմ, սկզբի դժվարացրեց, չեք կարա բերեք, չեք կարա գաղթանեք, ասեցի ես կարամ, բայց դուք մարդ չունեք, որ մի խոսքով սա չի հարցը, խոստացավ բերել ու չի բերել, ու ես գիտեմ, որ այդ ծուղթը գոյություն չունի, այդ վերլուծությունը չի արվել, ամբողջ աշխարհը դա գիտի, բոլորը գիտեն, դատախազն էլ գիտի, իրանք էլ գիտեն,
բայց մինչև երբ կարելի հասարակության այս վիճակում պահել։ Օրինակ ես չեմ անդրժում, չնայած տարիներ են անցել, ես չեմ անդրժում ու կարծում եմ ու գտնում եմ, որ այս մեր հաղորդումը, այս մեր այս քննարկումը այդ խնդրին պետք է ծառայի, նորից պետք է միտեղ մամուլում տպվից է, վարչապետը չի պատասխանում, Հանրապետության դատախազը գրել է բացարձակ ամբովանդակ բան նամակի մեջ, ասում դուք թե վերլուծություն նարած լինեիք, դուք ասելով սնդի ծառայություն է, 48 ժամում, ինձ գրել է ոչ թե 48 ժամում, այլ, ենթադրենք, չէ, ես գրել էի 50 ժամում, ինքը գրել էր ոչ, 48 ժամում, ավելի վատ, որ օրենքը ավելի խիստ բան է սահմանել, որ սուտ պետք է հասնեիք, բայց դա պատասխան չի, չէ, ես գրել եմ 58, ինքը ասում է 48, այդ է պատասխան, ըստ որում, որպեսզի հասնեն և նմուշը վերցնեն, այն դարը անցել է հասնել, բոլոր մարզերում իրենք բաժանմունքներ ունեն, ստորաբաժանումներ, և այս խնդիրը 10 կամ 8 րոպեի խնդիր է, լավ, այս առիթով վերջին ասեմ, երբ որ իմ թոռնիկս ընկավ աթոռից և վատ զգաց, մենք կանչեցինք շտապ օգնություն, եկավ շտապ օգնությունը գնաց, 8 րոպե հետո եկավ ոստիկանությունը, սա է կարգը, ուրեմն ոստիկանությանը միևնույն է երեխեքը թունավորում են, դատախազի համար բացարձակ նշանակություն չունի, վարչապետը ինքը կարգադրեց ու չի էլ հետևում, թե ինչ եղավ այդ վերահսկողությունը, ես մի դետալ ասեցի, մի ամենացավալի տեղը, սրբության սրբոտ, մանկապարտեզում կարա մտնի ամեն մի կիսագրագետ, կիսահանցագործ, ինչ-որ բաներ անի, սերտիֆիկացում անի, այդ փաստաթղթում հետ է գրած, ինչ-որ գումարներ մի կրպանից մյուսը անցնեն, գնա ու հետևից երեխեքը ծունավորվեն, սրբության սրբոցում, ես էլ ինչ ասեմ, ու այնպես որ եթե հարցը այսպես է դրում, ինչ նվաճումներ ունենք, ուր ենք հասել, շատ մեծ առաջընթաց ունենք, բայց եթե այս հարցը ու սրա նման շատ հարցեր լուծված չեն, ուրեմն ինչքան կարելի է շռայելել, ճոխ շենքում բան անել, միջազգային սիմպոզիում, ես այնտեղ նստած եմ, ոչ մի բան պիտանի գործի մասին, թե ինչպես պետք է աշխատի տեսչությունը, թե ինչպես պետք է, մի խոսքով հետևենք այդ մեր ահազանգերը ինչ ձևի պետք է շարունակություն ունենան, եթե բանը վերջինն էլ ասեմ, մեր ասելիքը շատ է, բայց փորձեմ ավարտել այս մի օրինակով, Սրճարանում նստած ես, երբ որ բանայի խմում, զովացի ջուր, իմ շեշի մեջից դուրս եկավ 2 սանտիմետրանոց ապակու կտոր, 2 սանտիմետրանոց, ես զանգեցի սնունդի պետական տեսչությանը, եկավ 2 տեսուր, 2 տղամարդ, արձանագրություն գրեցին, մենք էլ ստորագրեցինք և այլն, ու գնացին, հետո երբ որ հանդիպեցին նախագահի հետ հրապարակային մեր միջը, ասեցի ուր է պատասխանը այդ ապակին որդը, ասեցի մենք դրանով չենք զբաղվում, այսինքն ինք իրա տեղում չի, եթե փողկապ կապել գիտի, այդ չի նշանակում, որ արդեն մարդ է, եթե դիմում է ցանկացած կապ չունի դասընդամետրի անվտանգության հետեկապված, թե ինչ-որ այլ ոլորտի հետ էլ սպառողը դիմում է, ասենք նշեր չէ կոլեգա, որ ապակու կտոր գտա շշի մեջ, այնտեղ ընդհանրակարգը այսպես է, որ ըստ ռիսկայնության է, ասենք գնում հետաքննությունը, այսինքն պետք է գնան այդ ամբողջ խմբականակը ստուգեն, ինչ խնդիր կա, չկա, եթե շիշը բացվել է, արդեն չես կարող դու դիմես, որ ասես այստեղ խնդիր կա, այդ դա է մեզ մոտ խնդիր առաջացնում, դա պիտի ապացուցես, որ դա այդպես եղել է, մինչև բացել է, չէ, որ նկատել ու չբացել, բայց էլի միևնույն է, խնդիրը նրանում է, որ խմբականակ պիտի ստուգեն ու տեսնեն իրոք ընդհանուր խնդիր կա, թե մեկի հետ կար, բայց այդ մի խախտում, արդեն դա խնդիր է մեզ մոտ, բայց հաղորդը դա այսպես չի լուծում, և նաև կուզենայի նշել, որ մեզ մոտ համակարգային խնդիր է, տեսեք մեզ մոտ հիմա գնում է հիմնականում, այսօր նշվեց, որ միջոցառում էր սպառողների իրավունքների պաշտպանության մասին, միջազգային օրն է սպառողների, բայց այդ միջոցառումը հիմնականում գնում էր մի ուղղությամբ, սննդի անվտանգության պաշտպանության ուղղությամբ,
Ցավոք սրտի միայն ասեք 16 հոդվածը սպառողների իրավունքների պաշտպանության մասին, որոնքի 16-րդ հոդվածը դա ոչ պաշտպանած ապրանքի մասին է խոսքը, իսկ ձերը պաշտպանած ապրանքի ապրանքի մասին է խոսքը, հա Չէ, հենց հետա պաջամիջոց, մենք այսպեսի նծակ չունենք պաջամիջոց կիրառելու։ Մենք ունենք միակ բանը, որ այդ խնդիրը բարձրացնենք, ասենք այդ նույն տնտեսվարողի առջև այդ հարցը բարձրացնենք, ներկայացնենք օրենքի պահանջը, և շատ ժամանակ մեր զանգը, մեր ներկայությունը, մեր անձնական այդ ինչ-որ միջամտությունը այդ հարցը լուծում է։ Այդ հարցը լուծում է, բայց դրանից հետո իրականում չշարունակվի։ Իհարկե, հենց հետա խնդիրը, որ դա համատարած այդ խնդիրը կա։ Եկեք այս խնդիրը շատ ցավոտ խնդիր է, շատ-շատ է դիմում, այսօր օրը դեռ կեսայինը երկու դիմում արդեն ստացել եմ։ Մի խոսքով, լուծման տարբեր ձևեր կա, օրենքը վաղուց է լուծել, մեկ ձևն էլ է, որ մենք տեղեկացված լինենք ու մեզ այդպիսի հեքիաթներով չկերակրեն մեր խանութում, մեր խանութ ձեր խանութ չկա, օրենքը բոլորի համար նույնն է, այսինքն մենք բոլորս տեղեկացված լինենք, մի բան պետք է հիշենք, որ այդ ապրանքը պետք է մաշված պատրված չլնի ու վսյո, պարտավոր է հետ վերցնել։ Դե, իսկ այն ինչ, որ մենք անում ենք, գիտեք ինչ, մենք չենք կարող բոլորին հետևել, չնայած 9.5 սպառողների միություն կա Հայաստանում, բայց էլի դժվար է։